Հայրենիքո սիրելի ուստատիտողներ, ի արդեն եթերում Թաք ծրագիրն է, եւ այսօր ես զրույցի եմ հրավիրել մի անձնավորության, մի գեղեցիկ կնոջ, որին դուք ի արդեն եթերում տեսնում եք, որպես հաղորդավար, որպես մասնագիտական ծրագրի վարող, եւ այսօր միգուցե կճանաչեք նրան մի փոքր այլ կողմից, ինձ այս անձը միշտ հետաքրքրել է իր վառ կերպարով, հետաքրքիր խոսքով եւ հետաքրքիր կարծում նաեւ բնավորությամբ, այսօր բացահայտելու ենք միասին Աննա Մովսիսյանին, որը ղեկավարում է նախագահանը Հյասա կենտրոնի։ Բարի երեկ, Աննա ջան։ Բարի երեկ, Թակուի։ Չգիտեի որ կողմից քեզ ներկայացնել, բայց գիտեմ, որ քո անձը միշտ ինձ հետաքրքիր է եղել, կարծում եմ ըստ նրա, թե որքան դիտվող է եւ պահանջված է ձեր ծրագիրը, կարելի է նաեւ ասել, որ հեռուստադիտողների համար էլ դուք սիրված անձնավորություն եք։ Եվ շնորհակալություն։ Ուրախ եմ, որ առիթ ունեմ բացահայտելու ձեզ։ Ամեն կիրակի 3-ից 3:30-ից ERTN եթերում հեռարձակվում է Your Advocates ծրագիրը, հաղորդումը։ Այո։ Որի նպատակն է ծառայություններ մատուցել մեր համայնքին, որքան, եթե ճիշտ եմ, ոչ շահութաբեր միջոց կազմակերպություն է եւ բազմաթիվ մատչելի ծառայություններ են առաջարկվում։ Այո։ Շատ լավ է, այդ մասին իհարկե կխոսենք, բայց նախ ճանոթանանք ձեզ հետ։ Ինչ ճանապարհ եք անցել, ինչպես է եղել, որ այսօր դուք ներկայացնում եք այս կազմակերպությունը։ Շնորհակալություն Թակուի, նախ շատ շնորհակալ եմ, որ այսօր ձեզ հետ եմ եւ հրավիրված եմ ձեր կողմից, սա պատիվ է եւ շատ ուրախ ենք մեր կազմակերպության կողմից եմ հայտարարում եւ հայտարարում եմ սա իմ կողմից։ Եվ բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, շատ հաճելի է երեկոյան ժամին եւս հանդիպել եւ իհարկե Թակու հետ, Թակուի մեկ անգամ եւս շնորհակալություն։ Ես ցանկանում եմ շատ համեստ կերպով ներկայացնել ինձ, որ չեմ սիրում ինքս ինձ ներկայացնել, ամենայն դեպս, ինչպես գիտեն, բազմաթիվ հեռուստադիտողներ արդեն տեսել են տարիներ շարունակ, արդեն 5-րդ տարին է հեռուստաեթերի վրա եմ, ներկայացնում եմ Հայաստան կազմակերպությունը, Կալիֆոռնիայի ոչ շահութաբեր կազմակերպությունը։ Դուք իմ մասին հարցրեցիք, ես ուղղակի մեկ հարց եւս ձեզ յետ հարցնեմ, ցանկանում եք որպեսի անձնապես ես ներկայանամ, թե որպես հայասա կազմակերպության ներկայացուցիչ։ Ինչպես հայտնվեցիք նախ հեռուստաէկրանին, ինչպես դա կապվեց հայասա կենտրոնի հետ, ինչ ճանապարհ եք անցել, ինչ ուսում եք ստացել, որտեղ եք ապրել, սկզբից սկսեմ, մի փոքր ճանաչենք առնային։ Շնորհակալություն Թակու, ուրեմն ես, ինչպես բոլորը տեսնում են իմ նաև խոսելուց, ես Հայաստանից եմ, Հայաստանի Հանրապետությունից, Հայաստանում աշխատել եմ, նախ սկսեմ, սովորել եմ Երևանի պետական համալսարանում տնտեսագիտական կիբեռնետիկայի ֆակուլտետը, տնտեսագետ մաթեմատիկոսի գիտական կոչում ունեմ։ Ուհ, իմ համար դա շատ բարդ է հնչում։ Որից հետո աշխատել եմ Երևանում Հայաստանի էկոնոմիկայի մինիստրությունում, ազգային ժողովում, Հայաստանի ՄԱԿ-ի գրասենյակում ղեկավարել եմ ծրագիր, որը ստեղծել է ազգային ժողովին կից վերահսկիչ պալատը կամ Supreme Audit Institution, ամբողջ աշխարհում այդպես է ընդունված կոչել, պարզապես Հայաստանում վերահսկիչ պալատեր կոչում, որից հետո, որից առաջ իհարկե Շվեյցարիայում եմ սովորել, ավարտել եմ միջազգային International Trade, միջազգային առևտուր, ստացել եմ միջազգային առևտրի մասնագետի որակավորում եւ եկել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Մոտավորապես այսպես ասեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւս կրթություն եմ ստացել, այստեղի համակարգը, համակարգը տիրապետելու համար, նաեւ սովորել եմ միջազգային բիզնես մասնագիտության Webster համալսարանում։ Ավարտել եմ եւ 2002 թվականից ես Հայասա կազմակերպության հետ եմ, Հայասա Cultural Center, շատ-շատերը կհիշեն։ Երբ որ իհարկե լուսահոգի դոկտոր Արթին Սաղարյանին, որը 2000 թվականին հիմնել էր այս ոչ շահութաբեր կազմակերպությունը, եւ մինչեւ իր մահը 2009 թվականը նա ղեկավարել է այս կազմակերպությունը, եւ Թակուի ջան, նշեմ, որ նաեւ թող մեր հեռուստադիտողը իմանա, որ այդ 9 երկար տարիների ընթացքում կազմակերպությունը ոչ մի եկամուտ չի ունեցել, միայն ներդրում է եղել, եւ ներդրում կամ կարելի ասել բարեգործություններ են եղել կազմակերպության ֆոնդերում, եւ հիմնական բարեգործը եղել է հենց ինքը դոկտոր Սաղարյանը, մեկ անգամ եւս միայն դրվել է, սակայն ոչինչ կազմակերպությունը ետ չի ստացել։ 2009 թվականին
ես գործադիր տնօրենն եմ եղել 2002-ից մինչև 2009 թվականը, որից հետո դոկտորի մահից հետո արդեն ստիպված կազմակերպությունը մենք վերափոխեցինք մի քիչ, որպեսզի ճիշտ ստրուկտուրայի վրա դնենք, ավելի գործող լինի կազմակերպությունը, ավելի ինտերակտիվ բնույթ կրի, շարժուն լինի, այսինքն եւ մուտքեր ունենանք, եւ ելքեր ունենանք, եւ այն ծառայի իր իսկական նպատակին։ Իհարկե մի քիչ ավելի մեծացրեցինք նպատակը, որտեղ մինչ այդ այն Հայասա կուլտուրայի կենտրոնն էր, Հայասա Cultural Center։ Մենք արդեն տնօրենների խորհրդով, որտեղ դա ոչ շահութաբեր է, ոչ ոք չի կարող դրա տերը լինել։ Այո։ Եվ որոշեցինք, որպեսզի այն ավելի գլոբալ, այո, ավելի լայն առաքելություն ունենա ընդհանրապես, իսկ այդ cultural-ը, ինչ որ կար կուլտուրայի կենտրոն, այն այժմ ծրագրերից մեկն է, եւ Հայասա Entertainment է կոչվում։ Այսպես, մեխանի ճյուղեր է ստացել, որոնցից մեկը շարունակում է լինել այն հին առաջին իր ծրագիրը, որը մշակութային նախագծերի իրականացումն է։ Լավ, մինչ կխոսենք կենտրոնի աշխատանքների մասին ավելի մանրամասն, ձեզ ուղակի հարց, դժվար չէ ամեն շաբաթ գալ հեռուստատեսային ծրագիր վարել եւ ուղիղ եթերում լինել, ուղիղ կապի մեջ լինել, շատ ակտիվ արագ կերպով պատասխանել հեռուստադիտողների երբեմն ոչ շատ հեշտ հարցերին։ Իհարկե, դժվար է միայն այն առումով, որ կիրակի օրը ուղղակի այսպես կտրվում է, ընդհանրապես կիրակի օրը մարդիկ սիրում են հանգստանալ, ես էլ եմ շատ սիրում հանգստանալ եւ իրոք դրա կարիքն ունեմ Թաքուի, սակայն ես քանի որ վերցրել եմ ին վրա այդ առաքելությունը, որ ես աշխատում եմ Հայասա կենտրոնում, ներկայացում եմ Հայասա կենտրոնը եւ այդ պահին Հայասա կենտրոնի ծրագրից մեկը Affordable Advocates կամ մաչելի փաստաբաններ ծրագիրը ունի այդ ծրագիրը եւ որևէ մեկը պետք է անպայման լավ հայերեն լեզվով, մաքուր հայեր, հնարավորին չափ հայերեն լեզվով այդ ներկայացնի եւ իհարկե գիտակ լինի ընդհանրապես այն դաշտին, ինչը որ ներկայացվում է, դա ստացվել է, որ ես եմ, իհարկե գրասենյակը փաստաբանական գրասենյակ է, այդ մասնաճյուղը փաստաբանական գրասենյակ է եւ մենք ունենք հասարակական կազմակերպության կարգավիճակ եւ որպես ներկայացուցիչ ես եմ հանդես գալի, դժվար չէ ինքը, բովանդակալից է, սակայն միակ դժվարությունը, որ կիրակի օրս խաթարվում է, գալի ասել, դժվար է, այլապես ես միշտ պատրաստ եմ հեռուստադիտողների ցանկացած դրական, բացասական, որևէ կերպ, ինչպես իրենք իրենք կձևակերպեն իրենց հարցերը, ցանկացած հարց, եթե դա իմ գիտելիքի մեջ է, իմ ինֆորմացիայի մեջ է, ես պատասխանում եմ, իսկ ինչ որ ես չգիտեմ, ես ուղղակի ասում եմ, որ այդ հարցին ես կոմպիտենտ չեմ պատասխանելու կամ ես չգիտեմ, դա խորհրդատվական ժամ չէ, դա ուղղակի զրույց է հեռուստադիտողի հետ, որպեսզի հեռուստադիտողը հասկանա ընդհանրապես, թե ինչ կարգի ծառայություններ կան եւ ինչպես են այդ ծառայությունները մատուցվում։ Մեկ անգամ եւս դա խորհրդատվական ժամ չէ, այլ ավելի այսպես զրուցում ենք միմյանց հետ, ինֆորմացիայի փոխանակում, եւ հա հեռուստադիտողը անպայման գալիս է մեր գրասենյակ, իրենք արդեն կոնկրետ մասնագետների հետ են հանդիպում եւ հրաշալի, շատ լավ կապ է, շատ գոհ եմ այս հեռուստա եթերից, այդ հեռուստա կես ժամից կարող եմ ասել, հեռուստա կես ժամից։ Լավ, ուրեմն կխոսենք հետաքրքիր է, թե սովորաբար ինչ հարցերով են ձեզ դիմում հեռուստադիտողները եւ ընդհանուր առմամբ Հայասա կենտրոնի առաքելությունը որն է այսօր 3 ճյուղավորում է ստացել, այդ ամենի մասին կխոսենք։ Ժամանակ առ ժամանակ ձեր էկրաններին կլինի հեռախոսահամար, որը պատկանում է այս կազմակերպությանը, եւ եթե լինեն հարցեր մեր զրույցի ընթացքում, որ ձեզ կհետաքրքրեն, խնդրեմ կարող եք զանգարել ուղղել ձեր հարցերը։ Իսկ մենք շարունակենք քիչ հետո։ Վրբանկում գտնվող Kids Only Furniture and Accessories հանութում ներկայացված մանկական կահույքը կարող է հարմարավետություն ստեղծել ձեր երեխայի սենյակում։ Մեծացրեք ձեր երեխաներին գեղեցիկ դիզայնով եւ ինտերիերով ձևավորված միջավայրում։ Օրորոցներ, ճոճվող աթոռներ, նորացնի մահճակալներ, մանկական ննջասենյակի կամ խաղահրապարակի ամբողջական տեսականի, ուսանողական գրասեղաններ, երկհարկանի մահճակալներ, կալյասկաներ, էկոլոգիապես անվնաս ներքնակներ եւ այլ պարագաներ։ Բոլոր հեռուստադիտողները ննջարանի կահույք գնելու դեպքում կստանան անվճար օրգանիկ մատրաս Kids Only Furniture and Accessories. Եթե դուք ունեք անզավակության խնդիրներ, ապա դիմեք փորձառու մասնագետ բժիշկ Վիգեն Սեպիլյանին։ Դոկտոր Վիգեն Սեպիլյանը ուրախությամբ հայտնում է, որ Գլենդելում նույնպես սկսել է գործել ամլության նոր կենտրոն, որ կարող են դիմել բոլոր այն զույգերը, որ ունեն երեխա ունենալու դժվարություններ։ Դոկտոր Վիգեն Սեպիլյանը սիրով կընդունի ձեզ Լոս Անջելեսի եւ Գլենդելի իր կլինիկաներում։ Մի կորցրեք երջանիկ ծնող դառնալու ձեր շանսը։ Այցելության համար զանգարեք 323 525 33 77 հեռախոսահամարով։
Ձեր ատամների խնամքը կարևոր անհրաժեշտություն է առողջ լինելու համար։ Բժիշկ Վահիկ Մեսերխանին, որը մասնագիտացած է պրոտեզավորման, իմպլանտների և գեղագիտական ատամնաբուժության գծով, առաջարկում է բարի և որակով ծառայություն։ Ձեր ատամների հետ կապված բոլոր հարցերում ձեզ կօգնի բժիշկ Վահիկ Մեսերխանին։ Նա ոչ միայն բուժում, այլ նաև նուրբ մոտեցում է ցուցաբերում յուրաքանչյուրին բնական և գեղեցիկ ատամներ ունենալու համար։ Գեղեցիկ ատամնաշար ունենալու ձեր ցանկությունը կիրականացնի բժիշկ Վահիկ Մեսերխանին։ Վստահեք, զանգահարեք և այցելեք։ Lions Health Insurance Services հաստատությունը իր 40-ից ավելի փորձառու և արտոնագիր ունեցող ներկայացուցիչների միջոցով տարիներ վեր զբաղվում է ձեր առողջական ապահովագրությամբ։ Anthem Blue Cross-ի կողմից ճանաչվելով որպես առաջատար կազմակերպություն, հայ համանքի մեջ Lions Health Services հաստատությունը պատրաստ է օգնելու ձեզ առողջական ապահովագրության բոլոր հարցերում, հատկապես կապված Obama Healthcare-ի օրենքի հետ։ Մի հետաձգեք, զանգահարեք 818-265-0777 հեռախոսահամարով։ Hi, my name is Laura and I decided to get my nose done. It didn't give me the confidence I always seeked for. I love my new nose. It boosted my confidence. I love taking pictures. I love doing videos and everything else. It's almost been a year since I had my surgery with Dr. Gregorians. When they took the cast off, it was the first time that I ever really felt satisfied with the way that I looked. Աշխարի տարբեր երկրներում ճանաչում ստացած բարձրակարգ մասնագետ պլաստիկ վիրաբույժ Վլադիմիր Գրիգորյանցը կատարում է քթի, դեմքի, կրծքերի վիրահատություններ, մարմնի մաշկի ձգում։ Առաջարկվում են նաև կոսմետիկ ներարկումներ և մազերի հեռացում լազերի միջոցով։ Պլաստիկ վիրաբույժ Վլադիմիր Գրիգորյանց։ Մեր ծրագիրը շարունակվում է և այսօր մեր տաղավարում Հայասա կենտրոնի նախագահ Աննա Մովսեսյանն է, որը իր ծրագրով հանդես է գալիս ամեն կիրակի 3-ից 3:30 ARTN-ի եթերում և երբեմն նրա անվանտակ դուք տեսնում եք Աննա Մովսես գրված և ինձ հետաքրքիր է Աննա Մովսես, թե Աննա Մովսիսյան և ինչպես է այստեղ, ինչու՞ է տարբերությունը, ինչպես է եղել, որ Աննա Մովսիսյան անկարծ գրվեց Աննա Մովսես։ Շատ հետաքրքիր է, նախ առաջին հերթին ես նշեմ, որ Մովսեսը մեր հայրական ազգանունն է եղել, հենց ուղղակի Մովսես այդպես է կոչվել, այդպես է եղել անվանումը, ազգանունը, մինչև 1931, մոտ 30-31 թվականները, սովետական, այո, դա հին է եղել։ Մովսես։ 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 Առանց մ-ի, ոչ թե Մովսես, ոչ այլ Մովսես։ Եվ սովետական կարգերի գիտեք այդ ժամանակ, երբ որ արդեն երևի սկսել են փաստաթղթեր տալ եւ այլն, եւ այլն, դա մոտավորապես 30-ական թվականներն է եղել, վերանվանվել է կամ վերաձևակերպվել է որպես Մովսիսյան։ Իհարկե Մովսես չենք ունեցել, ինչպես նշեցի, եղել է Մովսես։ Եվ երբ որ այստեղ արդեն կառավարության հետ այս կազմակերպությունից աշխատում էի սկզբից, շատ դժվար էր նախ Մովսիսյան ազգանունը հնչեցնել, որևէ անգամ ես նույնիսկ արտասահմանում նախքան Ամերիկայի Միացյալ Նահանգներ գալը, ես աշխատել եմ Շվեյցարիայում 99 թվականից մինչև 2001 թվականը, ոչ ոք դեռևս իմ ազգանունը ճիշտ չի արտաբերել, ճիշտ չի արտահայտել Մովսիսյան, շատ բարդ է եղել իրենց համար ու պարզապես դա իրենց անծանոթ մեկ ազգանուն էր։ Եվ գիտեք, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի են դառնում, կա այդ հնարավորությունը ազգանունը փոխելու կամ շտկելու, եթե սխալներ կան։ Ես չեմ համարել իմ ազգանունը սխալ երբեք չի ունեցել, ամեն դեպքում ես ծնվել եմ Մովսիսյան, սակայն և հարմարության համար, չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ենք ապրում և նաև միևնույն ժամանակ, այո, ուղղակի վերադարձրել եմ, երկուսը մեկի մեջ է ստացել, նախ հարմարությունը շատ հեշտ է, շատ հարմար է հնչեցնել, Մովսես, Մովսես, մի անգամից պարզ, շատ պարզ կարդում են ազգանունը, շատ կարճ է, ինձ էլ շատ հարմար է և նաև մեր պապենական անուն է, այդպես կարող եմ ասել, որ ամեն շատ հայկական է, որտեղ մինչև կրկին Սովետական Միության այդ փաստաթղթեր տալը, ազգանունը եղել է Մովսես և Մովսիսյան չի եղել։ Այնպես որ մենք ես իմ ակունքներին եմ վերադարձել։ Աննա ջան, վերադառնալով Հայասա կենտրոնին, Հայասա կենտրոնին, որը բարեգործական կազմակերպություն է, ինչու՞մ եք անում այս բարեգործական ամբողջ առաքելությունը, ինչ ծրագրեր եք իրականացնում։ Ես ինչպես նշեցի առաջին բաժնում, ուրեմն 2000-ից 2009 թվականը Հայասա կենտրոնը ստեղծվել է որպես Հայասա Cultural Center։